Անամ Բերկինքը շատ վաղուց էր սկսել մռայլվել, անպամած էր ու ցուրտ, բայց մինչև կեսօր Անդրեևի վտանգ չկար։ Կեսգիշերից հետո երաժշտությունը դադարեց, ուղևորների ձայները ցրվեցին ու վերածվեցին քնած շշունչների, իսկ տախտակամածին մնացած միայնակ սրտերը բաբախում էին նավի շնչառության հանգով։ Գիտեր, որ աղջիկը պսակվելու էր հաջորդ շաբաթ և ջոխ հարսանիք էր լինելու, իսկ ինքը, որ ավելի շատ էր սիրում նրան ու պատրաստ էր հավերժ սիրել, իրավունք չուներ նույնիսկ մեռնելու նրա կողքին։ Սերը սեր է ամեն ժամանակ և ամեն տեղ, բայց որքան ավելի ես մոտենում մահվան, այնքան այն ավելի հարուստ է դառնում։ Սերն ավելի մեծ և առաքինի է դառնում փորձանքի պահին։ Գիտեր, որ նա սիրում էր իրեն կյանքից էլ ավելի, բայց ոչ ոք ամբողջ աշխարհում իրեն այդպես չէր սիրել, բայց նա սիրում էր ինքն իր համար։ Բրկնեմ հավերժ հավատարմության ու հավերժ սիրո իմ երդումը։ Կարելի է երջանիկ լինել ոչ միայն առանց սիրո, այլ նաև սիրուն հակառակ։ Սրտի հիշողությունը մերժում է վատ հուշերը և բազմապատկում լավերը, և դրա շնորհիվ է, որ մենք կարողանում ենք փրկել անցյալը։ Մահացու հիվանդությունների մեծ մասը նույն հոտն ունի, բայց դրանցից ոչ մեկ այնքան հատուկ չէ նրան, որքան ծերության հոտը։ Օգտվիր ջահելությունից, որ կարողանաս դիմանալ ամեն ինչին, այդպիսի պահեր միշտ չէ, որ տրվում են։ Մարդիկ միշտ չէ, որ ծնվում են այն օրը, երբ այն է լույս աշխարհ բերել, կյանքը ստիպում է, որ նրանք ծնվեն վերստին ու շատ անգամներ։ Արմինա դասը, ես գրում եմ ձեզ այս նամակը, որ խոստովանեմ սերս։ Ես անընդհատ ձեր մասին եմ մտածում։